Ջղաձգում, ջղաձգում, ջղաձգում միջև վերջ տրամաբանության մեջ, պարոն Մինասյան, ջղաձգում առաջացնում մարդկանց մոտ, երբ որ պայմանականորեն 120 միլիոն դոլար գողացած մարդիկ պետությունից խոսում են 120 000 դրամ պարգևավճարի մասին եւ անվանում են դա կոռուպցիա։ Ջղաձգում առաջացնում, երբ որ շենքեր, ասաբնյակներ սարքած մարդիկ հերոստահանգերություններ են գնում եւ ամեն օր խոսում են 90 000 դրամ վարորդին կամ պահակին պետական շենքում տրված պարգևավճարի մասին։ Ջղաձգումը առաջացնում, երբ որ դուք ասում եք, որ պաշտոնաթող նախագահները պետք եւ ղեկավարները պետք է տուն ունենան, իսկ պետությունը չպետք է ապահովի գործող երկրի ղեկավարին տնով։ Ջղաձգումը առաջացնում, որ դուք այս sense ձեռի հետ անտեսում եք անվտանգության խնդիրը, որովհետեւ այդ բնակարանը իրենից նաև անվտանգության խնդիր է առաջացնում, որ ենթադրենք ինչ-որ բաշի բոզուկներ, որոնք պահը օգտագործելով որոշում են սպանեն ազգային ժողովի նախագահին, վարչապետին, ազգային ժողովի փոխնախագահին եւ ուճուր խմբակներով սահման շարժվելու փոխարեն շարժվում են օրինակ իմ տանուղությամբ, պարոն Միրզոյանի տանուղությամբ, իրենք հնարավորություն ունենան եւ գնան այդ մարդկանց սպանեն եւ ասեն դե ամբողջը բան արեց, սպանեց։ Այդ ես անկեղծ զարմանում եմ, որ դուք եկել եք ստեղ արդարացնում եք Սերժ Սարգսյանի ինքը իրան տուն նվիրելը եւ հետո զգալով, որ դա լավ, միգուցե մենք այդտեղ կապ չունենք, թերևս ակնհայտ էր, որ դա վերջին ամենա, չգիտեմ, չեմ ուզում բառ օգտագործեմ, կարծում հասկանալի է ինչ բառի մասին է խոսքը, վերջին ամենա սխալ, հատուկ ձեր համար, վերջին ամենա սխալ քայլն էր, որ կառավարական առանձնատան, ի դեպ ես ձեզ ասեմ, այդ կառավարական առանձնատունը, ով որ գիտի, կարող է փաստի, ով որ եղել է կարող է փաստի, ինքը այն տունը, որը որ պարոն Սարգսյանը, ի դեպ ասեմ, դուք գցեցիք օրակարգի մեջ այս թեման, ես ուղղակի շարունակում եմ, դուք այն կառավարական տունը իր հարակից տարածքով, որը իր մեջ պարունակում է սաունաներ, չգիտեմ, ինչ-որ լողավազաններ եւ այլը եւ այլը, ու գտնվում է հենց մեջտեղում, եւ ուղղակի իրան նույնիսկ ֆիզիկապես անհնար է առանձնացնել, ինքը նվիրում է իրան, հետո մեծահոգաբար հասկանալով, որ այդ այնուամենայնիվ մի քիչ չարժեր այդ բանը անել, վերադարձնում է եւ հրաժարվում է, դուք եկել եք, դուք, ես չեմ հասկանում, դուք ինչի եք, դուք Արտվիկ Մինասյանն եք, դուք դաշնակցության ներկայացուցիչն եք, ասում եք աշխատել եմ ստեղ, աշխատել եմ, դուք ինչի եք Սերժ Սարգսյանին պաշտպանում, ես պարոն Ռուբինյանի, անկախ նրանից պարոն Ռուբինյանը ինչ ա ասել, ես ուղղակի անկեղծ չեմ հասկանում, ինչի եք դուք ձեր վրա ստանձնել պարտավորություն Սերժ Սարգսյանի փաստաբանը հանդիսանալու, դա ձեր ընտրությունն է, դա ձեր ընտրություն, փաստաբան բառի մեջ ոչ մի բառ չկա, ես ճշմարտ, լավ, ես ձեզ իրական ճշմարտությունն եմ ասում, ուրեմն Սերժ Սարգսյանը չէր կարող հետ չվերադարձներ այդ տունը, մեկ ճշմարտություն, ես ձեզ դրա մեջ վստահեցնում եմ, որովհետև դա անօրինական եւ անընդունելի քայլ էր։ Երկրորդը, եթե մենք մեր օրակարգում ունենք խնդիր, ես ընդհանրապես չեմ հասկանում, ինչ ենք մենք քննարկում այդ կենտրոնների եւ մնացած հարցերի հետ կապված խնդիրը, դա շատ լավ է հնչում, ես խոնարհվում եմ բոլոր այն մարդկանց առջև, ովքեր վիրավորվել են եւ խնդիրների առաջ են կանգնել, եւ պատրաստ եմ ամեն ինչ անել, որպեսզի իրանց ամեն ինչով ապահովենք, բայց մենք այսօր ինչ-որ խնդիր ունենք, որը որ չենք կարողանում լուծենք, եւ վերականգնողական կենտրոնների հետ կապված լուրջ խնդիրներ ունենք, ես ձեզ վստահեցնում եմ, որ ձեր ներկայացրած խնդիրը այդպիսի լրջություն չունի Հայաստանի Հանրապետություն։ Եվ եւս մի բան, վերջի վերջո ես այդ առաջարկը արել եմ, եկեք սկսենք պաշտոնաթող երկրի ղեկավարներից եւ վերցնենք սկզբից այդ առանձնատները, եւ դրանք ավելի շատ մատչելի եւ ավելի հարմար են, ես ձեզ վստահեցնում եմ, եւ դրանք տանք, եւ վերջին ժղաձգումը, ժողովրդ հերիքա, դուք այս շենքում աշխատելու եք բոլորդ, այս մեր շենքում աշխատում են մարդիկ, վարորդները, չգիտեմ, պահակները, 700 հոգի աշխատակազմ ներառում ազգային ժողովը, այդ մարդիկ
70-90 հազար դրամից սկսած աշխատավարձ են ստանում։ Ես մի ռոպե վերջացնեմ, մի ընդհատեք։ Եվ լրատվամիջոցները ես կրկնում եմ, վերցնում են եւ այդ 30, 50, 120 հազար դրամերը գումարում են իրար, բազմապատկում են 12-ի, վերածում են դոլարի եւ 20 միլիոն դոլար պարգևավճար վերնագրով դնում, մարդիկ էլ ասում են, «Էս ի՞նչ են անում, էս ի՞նչ թալանա, 20 միլիոն դոլար հենց նոր տարան»։ Իսկ որ խորանում ես, մեջը ասում ես, «Եղբայր, դա 20 միլիոն դրամ չի, 90 հազար դրամ էս մի վարորդնա ստացել պարգևավճար, 120 հազար դրամ էս մի падգամավորնա ստացել»։ Չենք կարում պետական համակարգում մարդկանց հրավեր անենք։ Ես այսօր իմ գրասենյակի հետ կապված ձեզ ազնիվ ասում եմ, ես չեմ կարողանում մասնագետների հրավեր անեմ, որովհետև աշխատավարձը այնքան ցածր է, որ մրցունակ չի։ Այդ որ դուք ասում եք վերականգնողական կենտրոն, պետության այս հարցը, այն հարցը, այդ հարցերը պետք է լուծեն լավ մենեջերներ, լավ մասնագետներ, այդ մարդկանց պետք է վճարել, որ որևիցե բանկ, որևիցե արտասահմանյան կազմակերպություն չկարողանա այդ աշխատողին քեզնից տանի։ Բայց շատ հարմար է գալ ազգային ժողովի ամբյունից ասել, «Էս պարգևավճարները, էս ինչ արեցիք, այդ պարգևավճարը եզակի պիտակ կոռուպցիա»։ Ու նորից եմ ասում, ասում եմ, հերոստացույցով մարդիկ, որոնք մեղադրվում են մամուլի կողմից միլիարդավոր դոլարներ երկրից տանելու, շենքեր, շինություններ, բա ասում են, «Էս ի՞նչ կոռումպացված է»։ Հա, ես կոռումպացված եմ, 120 հազար դրամ բան եմ ստացել, այդ պարգևավճար եմ ստացել 7-րդ գումարման ազգային ժողովի նիստի ժամանակ։ Կարակ բազմապատկեք 12-ի, հետո վերածեք դոլարի 3 դրամացի։ Անկեղծ չեմ հասկանում։ Թերևս այսքան այսօր։ Պայմանագիր խմբակցության անունից ելույթ կունենա փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանը, համեցեք պարոն Ռուբինյան։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, շնորհավորեցիք Ջորժ Սորոսի ծննդյան օրը, չգիտեի որ այսօր է, միանում եմ շնորհավորանքներին և ուզում եմ շնորհավորել ձեզ և հատկապես Գեղամ Մանուկյանին, ինչու, որովհետև ես նոր Google արեցի, գրեցի Սորոս և ՀԴ բարերը իրար հետ, տեսնեմ ինչ կբերի։ Չէ, Գեղամի չբերեց, պարզվեց ինչ, ըստ anyark.am կայքի, 2012-15 թվականներին երկիր մեդիան ստացել է Սորոսի հիմնադրամից 237 000 ԱՄՆ դոլար դրամաշնորհ։ Ես զուտ հղումն եմ տալիս, հիմա չգիտեմ, ճիշտ է սխալը, բայց դեղ ասվում է, էլի, ասենք, 12 թվականին 24,000, ճիշտ եմ, այդ դեպքում շնորհավորում եմ ձեզ Ջորժ Սորոսի ծննդյան կապակցությամբ։ Եվ մաղթում եմ երկար տարիների կյանք Ջորժ Սորոսին հանուն երկիր մեդիայի։ Հիմա անցնենք հաջորդ թեմաներին։ Նախ կապված պարգևավճարների հետ, ես կրկին ճշտեցի, պարզում եմ, որ բյուջետային հայտ է ներկայացվել, որտեղ ավելացվել է պարգևավճարների ֆոնդ, ազգային ժողովի մասին ենք խոսում, 2018 թվականի ապրիլի 30-ին, այսինքն մեր իշխանության գալուց առաջ։ Հաջորդը, պարոն Նամիջանյան, ես ընդհանրապես ոչինչ չեմ խեղաթյուրել, ասել եմ բառացի հետևյալը, որ որոշումը Սերժ Սարգսյանին տվյալ առանձնատունը հատկացնելու չեղարկվել է հեղափոխական գործընթացներին զուգընթաց, փաստ է։ Եվ այո, ընդունում եմ, այո, ես գիտեմ, որ 2018 թվականի ապրիլի 19-ին, երբ որ Երևանի և Հանրապետության փողոցներում բանը բանից անցել էր և փաստացի Սերժ Սարգսյանը կորցրել էր իշխանությունը դե ֆակտո, այո, Սերժ Սարգսյանը իր առաջին և միակ կառավարության նիստում որպես վարչապետ հայտնեց, որ ինքը հրաժարվում է, որ ինքը կողմ է եղել որոշմանը, բայց հրաժարվում է, որտեղ դե սխալ է, որովհետև նա վարչապետ է, և հանձնարարեց նախագիծ պատրաստել որոշումը չեղարկելու, ու ի դեպ կրկին ըստ մամուլի այդ որոշումը չհասցրեց կառավարության նիստը ընդունել, որովհետև դա միակ կառավարության նիստն էր Սերժ Սարգսյանի վարած, և դա հետագայում տեղի ունեցավ։ Պարոն Մինասյան, ես իրականպես դրվագը ես հիշեցի, ես չէի հիշի, որովհետև չեմ կարծում, որ շատ կարևոր դրվագ է, բայց ինչու հիշեցի, որովհետև
կարծում եմ, ես էս այս բառը կօգտագործեմ, ինձ թույլ կտամ օգտագործել, որովհետև դուք նույնպես ձեզ թույլ տվեցիք օգտագործել։ Կարծում եմ, ձեր խոսքերը կառավարական առանձնատունը զինծառայողներին հատկացնելու պոպուլիզմ է։ Ինչու՞։ Որովհետև երբ որ օրինակ քաղաքական գործիչը կամ քաղաքական ուժը տեսնում է խնդիր նշյալ զինծառայողների զինծառայողներին ինչ-որ բան ապահովելու, նա առաջարկում է ինչ-որ լուծում։ Բայց ինչպես ստացվեց, որ դուք բոլոր հիպոթետիկ լուծումներից հենց որոշեցիք խոսել կառավարական առանձնատան մասին։ Կարծում եմ պատճառը ակնհայտ է, որովհետև դա կհնչի հետևյալ կերպ մամուլում։ Այս իշխանությունները փաստորեն չեն ուզում պատերազմում տուժած զինծառայողներին որևէ բանում ապահովեն, փոխանակ իրենք նստած են իրենց կառավարական առանձնատներում և իրենք չեն ուզում ոչինչ անել։ Սա մաքուր պոպուլիզմ է, բայց եթե դուք այսպես եք վարվում, ուրեմն ես էլ կհիշեցնեմ, որ այն ժամանակ նախարար եղած Արծիվ Մինասյանը 2016 թվականի ապրիլյան պատերազմից 2 տարի հետո կառավարության նիստին չի առարկել և հաստատել է որոշում, որով կառավարական առանձնատան մի առանձնատուն, այսինքն այդ, որովհետև դա կոմպլեքս է, նվիրաբերվում էր Սերժ Սարգսյանին։ Վերջ, սա է փաստը։ Իդեպ, հանուն արդարության և ի պաշտպանություն Արծիվ Մինասյանի, պետք է ասեմ, որ հաջորդ կառավարության անդամ լինելու ժամանակ Արծիվ Մինասյանը չեղարկող է եղել այդ որոշման չեղարկման, այնպես որ այդքան էլ վատ չէ ամեն ինչ։ Եվ իդեպ, երբ որ հնչում է փաստարկ, որ ես կրկնեմ հատուկ ձեզ համար, պարոն Մինասյան, Սերժ Սարգսյանը ապրիլի 19-ի նիստին, իր առաջին և միակ կառավարության նիստին, որտեղ ինքը վարչապետ էր, ասեց, որ ինքը պատրաստվում է հրաժարվել, հանձնարարեց պատրաստել նախագիծ, բայց կրկին, ըստ մամուլի, կարող եմ հղումը ձեզ ուղարկել, հետագայում արդեն Նիկոլ Փաշինյանի վարչապետ ընտրվելուց 1-2 օր առաջ հարցում էր ուղարկել կառավարություն և ասել էր, որ դեռ ֆորմալ առումով որոշումը ընդունված չէ, բայց սա դետալ է, կարող չէ։ Այո, ընդունում եմ, Սերժ Սարգսյանը ապրիլի 19-ին ասել է դա։ Հա, ստորագրած չէր։ Եվ հաջորդը, երբ որ ասում եք, ամեն անգամ, երբ որ հնչում է, որ Նիկոլ Փաշինյանը անվանվում է երկրի ղեկավար, հղում է արվում սամարադրության և ասում է, չէ, նա երկրի ղեկավարը չէ, երկրի ղեկավարը նախագահն է։ Հա, ընդունում եմ ֆորմալ տեսանկյունից, այո, բայց եկեք ընդունենք, որ գլուխն է, այո, բայց ասենք պարզա չէ, որ պարլամենտական երկրներում փաստացի երկրի ղեկավար համարվում են վարչապետեր, ասենք Անգելա Մերկելը, Բորիս Ջոնսոնը, Նիկոլ Փաշինյանը եւ այլն։ Եվ կարծում եմ դուք նույնպես էս տեղաբանությունը ընդունում եք, որովհետեւ հակառակ դեպքում դուք վերջին ամիսներին ոչ թե Նիկոլ Փաշինյանի հրաժարականը ամեն օր կպահանջեիք, այլ Արմեն Սարգսյանի եւ բոլոր իրադարձությունների պատասխանատուն կհամարեիք ոչ թե Նիկոլ Փաշինյանին, այլ Արմեն Սարգսյանին։ Հետևաբար կարծում եմ այստեղ պոլեմիկայի կարիք չկա։ Եվ անվտանգության վերաբերյալ, արդեն մեկ շաբաթից ավել մենք աշխատում ենք այս խորհրդանում, գրեթե ամեն օր հնչում են դժգոհություններ, ինչու է այսպես ուժեղացված անվտանգությունը, ինչու են հսկում, ինչու են անվտանգության աշխատակիցները շատ։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ, էլի սիրելի ընդդիմադիր գործընկերներ, ձեզ դա ինչով է խանգարում, էլի։ Այսինքն, ես կարծում եմ, որ դուք չեք նախապատրաստում ոչինչ, չեք պատրաստվում ոչ մի բան անել, ոչները կպնդեն, որ ձեր քաղաքական թիմերը այդպիսի անցյալ էլ չունեն, ոչները չեն պնդի, բայց ոչները կպնդեն։ Խնդիրը ո՞ն է, չեմ հասկանում։ Լուրջ, խնդրում եմ, բացատրեք ինձ, ո՞ն է խնդիրը, ասենք ազգային ժողովի դալիճ եք մտնում, ստուգում են, ո՞ն է խնդիրը, դժվարությունը ո՞ն է։ Եթե որևէ բան այդպիսի ձեր մտքով չի անցնում, եւ եթե այդպիսի խնդիր չկա, բողոքի իմաստը ո՞ն է։ Մի շաբաթա համարյա ամեն օր խոսում ենք դրա մասին։ Չէ, լավ չի, պարոն Մինասյան, պարոն Մինասյան, լավ չի, որ բոլորս հանգիստ նստած ենք, որևէ խնդիր ես չեմ տեսնում։ Դե, ներողություն, պարոն Մինասյան, մինչև 1999 թվականի հոկտեմբերի 27-ը պատգամավորները բոլոր և իշխանական և ընդդիմադիր շատ հարմարավետ մտնում դուրս էին գալիս, բայց այդ հարմարավետությունը շատ մեծ գին ունեցավ։
Հիմա եկեք մի փոքր ոչինչ այդ մեկ վարկյանը, այդ մեկ վարկյանը զոհենք, որպեսզի չզոհենք մարդկանց։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եզրափակիչ ելույթ համեցեք։ Հենց կտնեք, հենց կտնեք, սովորեք։